Արմավենի յուղի հետ կապված բազմաթիվ քննարկումներ են տեղի ունենում Արմավենի յուղի վտանգների հետ կապված եւ Եվրամիության Սննդամթերքի անվտանգության ռիսկի գնահատման գիտական մարմինը եւս խոստացել է վերանայել այս մոտեցումը, որովհետեւ նույն Պարենի եւ Գյուղատնտեսության կազմակերպությունը հայտարարում է, որ այն բացասական է ազդում մարդու առողջության վրա, մասնավորապես սիրտանոթային համակարգի հիվանդությունների առումով, բայց այստեղ եւս մենք ունենք մի շատ կարեւոր խնդիր, որը պայմանավորված է, որ նաեւ գիտական հակափաստակները կանում են նրանում, որ բոլոր հագեցած ճարպատություններն են բացասական ազդում, չի պայմանավորված կոնկրետ արմավենու յուղով, բայց ինչ խոսք, բոլորը շատ լավ գիտենք, որ կակաոյի յուղը շատ օգտակար եւ բարձրաժեք մթերք է։ Ի դեպ ուզում եմ ասեմ, որ բնական շոկոլադը պարունակում է հակաօքսիդանտներ, այն նպաստում է նյութափոխանակության ակտիվացմանը եւ բնական շոկոլադը բնականաբար շատ օգտակար է ազդում մարդու առողջության վրա եւ այն նաեւ յուղը, կակաոյի յուղը ունի շատ բարերար ազդեցություն նաեւ ուռուցքների կանխարգելման եւ որպես հակաօքսիդանտ պարունակող մթերք։ Բնական է այս առումով, եթե մենք ձերք ենք վերում ավելի ցածրորակ հումքից պատրաստված մթերք, եթե մարդը այն ձերք էր բերել որպես հակաօքսիդանտ, բնականաբար նմանատիպ շոկոլադը չունի այս առողջական էֆեկտները, անգամ եթե չի վնասում առողջությանը, ապա այն նպատակով, ինչի համար որ դուք ձերք էիք բերել, այդ էֆեկտը չի կարող ապահովել եւ չունի ոչ այդ բնական հակաօքսիդանտային հատկանիշները, ոչ էլ բարերար ազդեցությունը մարդու օրգանիզմի վրա։ Բայց պետք է այստեղ ասեմ, որ ինքս այս օրերին եւ մեր տանը եւ խանութում հետեւեցի մակնշումներին եւ ինքս պետք է ասեմ, որ շուկայում առկա արտադրանքները գրեթե բոլորը մակնշված են, որ պարունակում են արմավենու յուղ։ Ի դեպ նաեւ նկատեցի մի տենդենս, որ տեղական արտադրողները ոչ թե նշում են կոնկրետ յուղի տեսակ, այլ գրում են պարզապես բուսական յուղ, որ պարունակում է բուսական յուղ։ Ես ինքս ավելի քան համոզված եմ, որ նրանք բնական է բուսայուղերից նախապատվությունը տալու են ամենացածր գին ունեցող յուղերին, որովհետև գրեթե բոլոր տնտեսվարող սուբյեկտներն էլ ցանկանում են մթերքի ինքնարժեքը նվազեցնել, որպիսի մրցունակ կարողանան դառնալ շուկայում։ Եվ ուզում եմ նաև մի շատ կարևոր խնդրի անդրադառնանք, դա մեր երեխաների առողջությունն է, քանի որ երեխաները եւս շատ սիրում են շոկոլադ, շոկոլադե արտադրանք։ Կարծում եմ, որ ծնողները պետք է շատ զգոն լինեն, ուշադիր լինեն ապրանքների մակնշմանը, եւ եթե նկատում եմ, որ ցածրորակ շոկոլադե սալիկներ են, որոնք առավելապես հիմնականում արմավենու յուղից են պատրաստվում, շաքարի մեծ քանակություն են պարունակում, բնականաբար զերծ մնան եւ երեխաներին տան ավելի բարձրորակ մթերք։ Ես միանշանակ բոլորին կարող եմ հավաստիացնել, որ այն քանակությամբ շաքարները, այն քանակությամբ բուսայուղերը, որը որ պարունակում է այս մթերքը, այս շոկոլադե սալիկները, շատ ավելի վտանգավոր են, քան գենետիկորեն մոդիֆիկացված տարերը, որը որ օգտագործում են։ Նախ բացատրեմ մի շատ կարևոր հանգամանք. այսքան մեծ շաքարի պարունակությամբ եւ այսքան բարձր էներգետիկ խտություն ունեցող սալիկը չի կարող լինել օգտակար, որովհետև այն ունի շատ բարձր գլիկեմիկ ինդեքս, այսինքն շաքարի պարունակությունը միանգամից բարձրացնում է, եւ երկրորդ տիպի շաքարային դիաբետի զարգացման ռիսկը երեխաների մոտ էական բարձրանում է։ այսինքն անկախ նրանից, ինչպես է պատրաստվում ԳՁՕ թե առանց, այսքան շաքար պարունակող, այսքան բուսայուղ պարունակող մթերք երեխայի համար չի կարող վտանգավոր եւ վնասակար չլինել։ Եվ պետք է այստեղ դարձալ մի շատ կարևոր հիշատակում անեմ, որ բնականաբար միայն այս սալիկները չեն, ի դեպ նաև նկատել եմ գերբացական եւս մի նոր երևույթ, որ երեխաներին տալիս են այս ժելեները, ներկած կոնֆետեղենը, եւ այս ներկերը գերբացասական ազդեցություն են թողնում երեխայի նյարդային համակարգի վրա, եւ ծնողներին թվում է, թե միայն լեզուն է ներկվում կամ միայն շրթունքներն են ներկվում, սրանք բոլորը քիմիական բնականաբար ծակում ունեցող ներկեր են, որոնք նյարդային համակարգի վրա ունենում են շատ բացասական ազդեցություն, եւ նաեւ այն ժելեները, որը որ պատրաստվում է, այն մեծ քանակությամբ սննդային հավելումներ են պարունակում, եւ նկատել եմ, որ անգամ շատ փոքր տարիքից հիմա 2-3 տարեկան երեխաներին թույլ են տալիս ծնողները, որ երեխաները օգտվեն այդ ժելեանման արտադրանքներից։ Ի դեպ մի բացասական բան եմ ուզում ասել, շատ բացասական երևույթ, հենց նոր եմ գալիս մարզերից, մի քանի օր շարունակ գտնվում էի մարզերում, եւ փաստորեն մենք նաեւ ծնողների իրազեկման մակարդակի հետ կապված լուրջ խնդիրներ ունենք, եւ օրինակ գիտեք, որ մանկապարտեզներում չի կարելի կրեմային արտադրանք կամ գազավորված ըմպելիքներ, բայց մի շարք համայնքներում ծնողները խնդիր են ստեղծում եւ ցանկանում են երեխայի ծննդյան տարեդարձը նշել նախակրթական ուսումնական հաստատությունում։ Բնականաբար ծնողը այդ օրը ինչ պիտի տանի, բոլոր այն մթերքները, որոնք որ նախարարության հրամանով նաեւ արգելված են։
Բնականաբար որ մանկապարտեզի տնօրենը խիստ է, կոլեկտիվը խիստ է, այնտեղ բնականաբար թույլ չեն տալիս, բայց ծնողները նեղանում են, ահաբեկում են, որ երեխայի մանկապարտեզը կփոխեն։ Նաև գազավորված ըմպելիքը չի կարելի բացարձակ, եւ եւս մի բացասական խնդիր, չեմ ուզում բնականաբար անադառնալ անհատապես, որովհետեւ սա ընդհանուր խնդիր է, չեմ ուզում թիրախավորենք որևէ մեկին, բայց նաև տեսել եմ մի շարք հաղորդումներ, երբ որ ցույց են տալիս, որ երեխաներին օգնություն տանում են գազավորված ըմպելիք։ Մենք պետք է ի վերջո մեր իրազեկման պլատֆորմը պետք է փոխենք նաև ծնողների իրազեկման համար եւ կարողանանք բացատրել բոլոր այն բացասական հետևանքները, որը որ առաջացնում են գազավորված ըմպելիքները, այս շոկոլադե սալիկները, որպիսի ծնողները իրենք ոչ թե գնան մանկապարտեզ եւ խնդիր ունենան, այլ հակառակը իրենք թույլ չտան, որ երեխաները օգտվեն այս մթերքներից եւ այս ըմպելիքներից։